Հարգելի հետևորդներ, այս պահին գտնվում եմ Պռոշյան համայնքի սկզբնամասում, Պռոշյան համայնքի բնակիչ Սերգո Մուրադյանի հրավերով, ով օրերս մի խումբ Պռոշյան եւ Քասախ համայնքի բնակիչների հետ հանդիպել էին տիկին փոխնախարարի հետ, ում հետ հանդիպումը չէր գոհացրել քաղաքացիներին եւ այսօր, Սերգո, դուք հայտնեցիք, որ կարեւոր ինֆորմացիա ունեք տրամադրելու, որը անտեսեց փոխնախարարը։ Խնդրեմ ներկայացրեք մանրամասն, ինչի ենք հիմա գտնվում սկզբնամասում ստեղ։ Շնորհակալություն, որ չմերժեցիք մեր խնդրանքը, որպեսզի լուսաբանվի։ Ես ուզում եմ տեղեկացնել, որ երբ հանդիպեցինք փոխնախարարի, տիկին փոխնախարարի Արմեն Սիմոնյանի, տրանսպորտի վարչության պետի եւ այնտեղ էր նաեւ ներկա Մուլտիտրանսի ներկայացուցիչը, տնօրենը, մենք իրենց ընդամենը մի խնդրանքով, պահանջով էինք դիմել, որ ապահովել Պռոշյան ավանի այն խնդիրը, որ Պաշտպանության նախարարության մոտ է, իրենց նշած երթուղին ավարտվում է, այդտեղից 300 մետր բարձրանա վերևից շրջադարձ անի դեպի Պռոշյանի մուտք, իսկ Քասախի դեպքում էլ պետք է Քասախ համայնք բարձրանար մինչև պոշտայի մոտը։ Քանզի նրանք մերժեցին այդ առաջարկը եւ կրկին պնդումները իրենց նրան էին տանում, որ պետք է Երևան քաղաքի տրանսպորտը չմտնի մարզ եւ այդ պնդումը նրանք պահեցին մինչև վերջ։ Ուստի ես ուզում եմ ներկայացնեմ ձեզ այն փաստը, որտեղ որ պետք է ավարտվի Պռոշյան ավանի 25 համարի երթուղու վերջնակետը, այսպես ասեմ, այս հատվածը նախկին պաշտպանության նախարարության հատվածն է։ Նայեք, մինչև այնտեղ հասնելը, շրջադարձ անելը, բնակիչներին պետք է մոտ մի 150 մետր ներքև կայանատեղին կատարել, որպեսզի կարողանա գիծ փոխել տրանսպորտը եւ կարողանա շրջադարձը կատարելը։ Այնինչ, հիմա ես կխնդրեմ ձեզ, միասին քայլենք եւ ներկայացնեմ ձեզ բոլոր բարդությունները, ինչի առաջ կանգնելու է ժողովուրդը։ Ես ներողություն եմ խնդրում, նոր կադրում երևաց, որ մեքենան հակառակ ուղղությամբ էր երթևեկում եւ ոչ երթևեկելի գոտով, այսինքն եթե քաղաքացիները այդ պահին այդտեղով անցնելուց լինեն, հնարավոր է, որ մեքենայի տակ ընկնեն։ Միանշանակ, միանշանակ։ Եւ ներողություն, տիկին փոխնախարարը հեգնանքով մի թեթև, կարծես թե ասեց, չեք ուզում այդ 150-300 մետրը քայլեք, ժողովուրդ ջան։ Խնդրեմ բացատրեք այդ 300 մետրի Հիմա բարդությունը։ մենք միասին, երբ որ քայլենք, ես ձեզ ներկայացնեմ, տիկին փոխնախարարը ուղղակի այդ 150 մետր չքայլելը շատ հանգիստ է ասում։ Ես ուղղակի խնդրեմ, թող այդ 150 մետր երթևեկելի Ներողություն, հիմա մեր էկրաններին էլի հակառակ ուղղությամբ երթևեկում էր մեքենան եւ Դուք տեսեք ինչքան բարդությունների առաջ է կանգնելու ժողովուրդը, հարգելիս։ Նման պայմաններում մենք ամեն օր ունենալու ենք վթարներ, զոհեր, էլ չեմ ասում ով է։ Ես դիմում եմ Նիկոլ Փաշինյանին, դիմում եմ Կոտայքի մարզպետին, տիկին փոխնախարար Արմեն Սիմոնյանին, դիմում եմ տիկին նախարարին, հարգելիներս, Երևանի քաղաքապետին, միթե դուք այս վտանգը չեք զգում։ Ինչ է, ձեզ համար ձեր գրած օրենքն է կարևոր, օրենքը մարդն է ներկայացնում, մարդն է գրում։ Այդ օրենքը կարող է տվյալ մարդն էլ, տվյալ ղեկավարն էլ փոխել։ Այսօր, երբ որ դուք պնդում եք, որ չի լինի, ես էլ ձեզ պնդելով ասում եմ, եթե գյուղ կանգնի, գերան կկոտրի, եթե Աստված մի արածե, մեկ զոհ եղավ, մեկ վտար եղավ, որտեղ եղան մարդկային զոհեր, դուք ոչ մեկը ձեր բներից դուրս չեք գալու, հասկացեք ինձ։ Դուք պարտավոր եք ժողովրդի ձայնը, ժողովրդին լսելու, ժողովրդի խնդրանք պահանջը ընդունելու։ Քանի որ ամեն վայրկյան, ամեն քայլափոխ մենք ունենալու ենք զոհեր, պատահարներ։ Նայեք, Ոչ մի մայթեզր մենք չունենք, ժողովուրդը ինչպես է իջնելու, քայլելու։ Հիմա մենք կքայլենք մինչև Պռոշյանի մուտքը, դուք կտեսնեք ինչ անհարմարություններ են ստեղծված։ Այդ անհարմարությունների համար ով է պատասխան տալու։ Ես խնդրում եմ նաև ցույց տանք մեր հեռուստադիտողներին, երևա հեռուստադիտողն է տեսնի, որ դիմացը, որտեղ արդեն սկզբնագիծն է լինելու 25 համարի ավտոբուսը, կարելի է ասել ամայի տարածք է։ Տրակտորը, տեխնիկան, որ կանգնած է, այդ շրջադարձից պետք է կատարի 25 համարը շրջադարձ եւ այնտեղից հետադարձ շարժվի կրկին Երևան։ Եվ Պռոշյանցին անկախ ամեն ինչից, երեխա, ծեր, թոշակառու, բոլորը այն մազից կախված փողոցով երթևեկելով պետք է գան, ոտքով հասնեն, որ օգտվեն 25 համարի երթուղուց։ Ի դեպ, քիչ առաջ մեքենան, որ հակառակ ուղղությամբ երթևեկում էր, հարգելի հետևորդներ, սա բեմադրված չէր։ Ի դեպ, ոստիկանությանը հորդորում ենք, եթե տեսանյութում երևում է այդ համարանշանը, կարող են ֆիքսել եւ արձանագրություն կազմել, քանի որ սա բազմաթիվ կյանքերի վտանգ էր սպառնում նման երթևեկելը։ Եվ հիմա եկեք միասին քայլենք եւ առանց անջատելու փորձենք հաշվել ինչքան ժամանակում պետք է այդ 300 մետր ասված։ Ոչ մի մայթեզր չկա։ Մեր ժողովուրդը, մեր ուսանողները, մեր ծերերը ինչպես պետք է երթևեկեն, որ մեքենայի տակ չընկնեն։ Նրանց տվյալ ղեկավար կազմը, իշխանություններ, դուք ժողովրդի երաշխավորն եք համարվում։ Ժողովրդավար պետություն եք համարում մեր պետությունը։ Որտեղ է գրված այն, որ պիտի ժողովուրդը վտանգավոր մայրուղիներից երթևեկի։ Այստեղ նաև ոչ կա լուսավոր։ Բնակիչները, ժողովուրդը եթե իջնի, լուսավոր պետք է լինի, լուսավոր չկա, կանգառ չկա։ Նույն, դուք ինչի չեք ուզում ժողովրդի խնդրանք պահանջ ընդունել, որ այդ 300, թեկուզ 400 մետրը շրջադարձ անել, որ մարդիկ ապահով իջնեն, հասնեն իրենց ընտանիքները։ Գիտեք ինչ, մենք նշել ենք, այո, Երևանի տրասան ավարտվում է այստեղ, շրջադարձի մոտը, բայց մենք պռոշյանցիներս չենք պահանջել, որ գիտեք ինչ, հարգելի կառավարություն, մենք ուզում ենք թող գա այստեղ 25 համարը, մենք ոտքով գանք, ոչ, մենք ուղղակի ասել ենք, որ Երևանի տրասան ավարտվում է այ այստեղ։ Դուք ուղղակի չեք ուզում 20-30 հազար բնակչի խնդրանքը, մերժում եք իրենց անվտանգ երթևեկությունը, մերժում եք, չեք ցանկանում, որ 300-400 մետրը բարձրանա, շրջադարձ կատարի։ Էնպես չի, որ Պռոշյանի մուտքը ամբողջ պռոշյանցիների համար է հարմարավետ։ Նշեմ նաև, այդ մուտքից մոտավորապես 1 կիլոմետրից ավել ներքևի փողոցները ունենք բազմաթիվ բնակչություն։ Տվյալ բնակչությունը նույնպես խոչընդոտների առաջ է կանգնում։ Տվյալ բնակչությունը կրկին մեծ բարդություններով է բարձրանալու Պռոշյանի մուտքը, բայց ճիշտ հասկացեք, այս 300-400 մետր, որ պետք է շրջադարձ կատարի, դուք ուղղակի փրկում եք մարդկանց կյանքը, մարդկանց կյանքեր։ Դուք մարդկանց անվտանգային վիճակից իրոք դուրս եք բերում, հավատացած եղեք։ Ցանկացած ժամանակ ձեր այս որոշումը նույնը թողելով, մենք ունենալու ենք բազմաթիվ զոհեր, բազմաթիվ վթարներ։ Հիմա առաջանանք, կտեսնեք, մոտակա այս ձախ կողմի վրա մենք ունենք Պռոշյան համայնքի, Պռոշյան համայնքցիները ասում են Ակադեմիայի թաղամասը։ Տվյալ Ակադեմիայի թաղամասում գործում է բազմաբնակարանային 3 շենքեր, որտեղ կա բազում ընտանիքներ, կա գործող մանկապարտեզ։ Այդտեղ ժողովուրդը երբ որ կանգ առ է անում, այսքան տարվա մեջ ոչ մի իշխանություն բան չարեց, լուսաֆոր չտեղադրեց։ Գիտեք ինչքան դեպքեր են եղել, ինչքան զոհեր ենք ունեցել, մարդիկ անցնելու ժամանակ մեքենայի տակ են ընկել։ Տեսնում եք, անկանոն երթևեկություն է։ Կներեք, բողոքի ակցիաների ժամանակ դուք հայտարարում եք, որ թե ուսանողները, թե նաև երեխաները փոքրահասակ մանկապարտեզ, դպրոց են հաճախում Երևանում եւ մեկնաբանություններում գրում են, իսկ ինչի Պռոշյանում չեն գնում, որ գնում են Երևանում, ինչի պետքա Պռոշյանի երեխաները գնան Երևանում։ Ինչպես կմեկնաբանեք սա։ Ասեմ ձեզ։ Արդյոք կա Պռոշյանում նման դպրոցներ եւ մանկապարտեզներ, որ կարող է սպասարկել ամբողջ համայնքին։ Ասեմ ձեզ, Պռոշյանը այժմ նոր մանկապարտեզը նոր է կառուցվել, շուտով կգործարկվի։ Մենք ունեինք ուղղակի մեկ մանկապարտեզ, երկրորդը վերանորոգվել է արդեն, շուտով կշահագործվի։ Դրա պատճառով Պռոշյանի մի շարք ծնողներ իրենց երեխաներին ուղարկում էին երևանյան տարբեր տեղերի մանկապարտեզներ, դպրոցներ։ Մենք ունենք նաև ինչի՞ չէ դպրոցի խնդիր, որտեղ մեր դպրոցը այսօր աշխատում է 3 հերթով եւ առաջացնում է մեծ բարդություններ, մեծ բարդություններ։ Նաև հանդիպման ժամանակ, տիկին փոխնախարարի եւ Մուլտիտրանսի ներկայացուցչի հետ հանդիպման ժամանակ քննարկվում էր այն հարցը, որ Պռոշյան համայնքում է գտնվում հերոսների վերականգնողական քաղաքը եւ տվյալ հաստատություն այցելող մարդիկ, ովքեր ունեն որոշակի խնդիրներ, մեծ դժվարությամբ են հասնելու, սակայն նրանց առաջարկվեց, որ ինչի կարող եք օգտվել Մուլտիտրանսի ավտոբուսներից։ Սա հավելյալ ծախս չէ, արդեն 200 դրամ հավելյալ։ Միանշանակ հավելյալ ծախս է, նայեք։ Հիմա այդ օրը, երբ որ Մուլտիտրանսի ներկայացուցիչը, տնօրենը, բանը նստած էր եւ վերականգնողական բժշկական այդ կենտրոնի մեր տնօրենը Սուրենը ներկայացնում էր բոլոր բարդությունները, ուղղակի նա մեծ ոգևորությամբ նշում էր, որ 25 համարը մինչև այդ չի հասել ձեր վերականգնողական կենտրոն, բայց մեր տրանսպորտը կհասնի վերականգնողական կենտրոն։ Ես կաշխատեմ բանը մոտեցնել մեքենաները այնտեղ, ավելի հեշտ կլինի ձեր հիվանդների համար, այցելուների համար, բայց մենք ներկայացնում ենք, որ հարգելիս տվյալ հիվանդը, եթե քաղաքի կենտրոնից գալիս է, պետք է փոխի երկու տրանսպորտ։ Շնորհակալություն, դուք բարի եք, դուք մոտեցնում եք տրանսպորտը, բայց մի բան հաշվի չեք առնում, որ տվյալ հիվանդը, որ անվճար այսօր բուժում է ստանում, դուք նրա գրպանին եք կպնում։ Նա հավելյալ ծախսերի առաջ է կանգնում։ Ոչ բոլորն են ի վիճակի այդ հավելյալ ծախսերը հոգալու։ Խնդրեմ, իմ ներկայացրած ակադեմիայի բազմաբնակարան շենքերը, որ կան 3 մեծ շենքեր ու ունի մեծ թվով բնակչություն, այստեղ եւս անհարմարությունները իմ ասած լուսաֆորի հետ կախված, որ մինչեւ այժմ տեղադրված չէ, մենք բազմիցս երկար տարիներ դիմել ենք բոլոր կառավարման համակարգերին, բոլոր նախագահների ժամանակ էլ այդ հարցերը բարձրացվել են, բայց ոչ մեկ ժողովրդի կարծիքը հաշվի չի առել, ոչ մեկ։ Խնդրեմ, նայեք, ոչ մի բան չկա, մայթեզր չկա։ Ժողովուրդը ինչպես է հասնելու այսքան տեղ, որպեսզի անվտանգ հասնի տուն։ Չի կարող նման բան լինել, հասկացեք։ Իսկ դուք ունեք որոշակի թվեր, ինչքան, քանի տոկոսն է Պռոշյան համայնքից օգտվում 25 համարի ավտոբուսից եւ որքան, քանի հոգի կա խոցելի ընտանիքներ, որտեղ ունեն սոցիալական խնդիրներ, առողջական, ում համար եւս սա մեծ դժվարություն է, թե ամռանը շոգին, թե ձմռանը մենք տեսնում ենք, ես ինքս ձեր հետ քայլելով արդեն բավականին շոգ է եւ բավականին դժվար է այսքան ճանապարհը անցնելը։ Պռոշյան համայնքի կարելի է ասել 50%-ից ավելը օգտվում է տրանսպորտային միջոցներից, 50%-ից ավելը, որից կարելի է ասել մոտ 20%-ը, եթե ոչ ավելը, սոցիալապես անապահով ընտանիքի խավն է, եթե ոչ ավել է, կրկնում եմ։ Ես հստակ թվեր չեմ կարող ասել։ Ուղղակի բոլորին այդ տվյալ անհարմարությունները պատճառվում է միանշանակ։ Խնդրեմ նայեք, այստեղ գործում են ավտոտեղ սպասարկման կետեր, որտեղ մեքենաները կայանելով արդեն իսկ մայթեզրի կտրտած գծերը, որ քաշված է, այդ գծերին է հասնում եւ բնակիչները ի վիճակի չեն, հասկանում եք, երթևեկությունը իրականացնելը ստեղ ահավոր է լինելու, հա, մանավանդ երեկոյան, առավոտյան ժամերին, այն որ մեքենաները շատ են լինում, հոսքը շատ-շատ մեծ է լինում, ահավոր մեծ։ Այստեղ մենք հիմա Պռոշյան համայնքի սկզբնամասում ենք եւ այստեղ տեսա երկու մուտք կա, փաստորեն մեկը այս մուտքն է եւ հաջորդը այնտեղ շրջադարձը, որտեղ ներկայացնում եք, հա։ Դե քայլենք երկրորդ մուտքով, փորձենք երկրորդ մուտքից, քանի որ այնտեղ նաեւ գետնանցումը կա։ Այո, իհարկե։ Նաև ես ձեզ նշեմ, այստեղ 25 համարի երթուղի ավելի անվտանգ լինելու համար, ավելի անվտանգ լինելու համար այս մոստի տակով ֆռալ դուրս գալ դեպի Պռոշյանի մուտքը, Ահա։ ավելի անվտանգ է լինում։ Ինքը նույն ճանապարհն է, նույն մետրաժն է լինելու, ոչ ավել, ոչ պակաս։ Բայց քանի որ այսօրվա իշխանությունները պնդում են, որ պետք է համայնք չմտնի, հա, համաձայն ենք, համայնք չի մտնում, եկեք տրասայի վրայից շրջադարձ կատարեք, ձեր կանգառը թող լինի, ինտե մենք կանգառ էլ ունենք, թող լինի Պռոշյանի մուտքի մոտ, որպեսզի ժողովուրդը իջնելուց անվտանգ հասնեն իրանց տները։ Մենք ունենք բազում ուսանողներ, բազմաթիվ, պատկերացրեք, մոտ 400-500 ուսանողից ավել Պռոշյանը ունի, մոտ այդքան էլ մի քիչ ավել էլ Քասախը ունի։ Այսօր առավոտյան ժամերին ուսանողների այդ հոսքը իրենց նշած Հալաբյան կենտրոնում, դուք պատկերացրեք, Հալաբյան, որ իջացնում է 277-ը եւ 276-ը Քասախինը։ Դուք պատկերացնում եք, այդ ժամերին Հալաբյանը արդեն ամբողջությամբ կաթվածահար է լինելու։ Ամբողջությամբ։ Չեմ ասում էլ անվտանգային էս երթևեկությունը, ոչ մի հարմարություն չկա։ Կխնդրեմ մի հատ ընդհանուր դուք ֆիքսեք ճանապարհը, Հենց մեր դիմացը մենք տեսնում ենք, որ խանութներից, հարակից տարածքից, կայանատեղիներից դուրս եկող մեքենաները ստիպված քշում են Միանշանակ, միանշանակ։ Մեր ուղղակի, ես ուզում եմ դիմեմ, կրկին եմ ասում, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին, Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյան, Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյան, բոլոր մեր Կոտայքի մարզպետ Ահարոն Սահակյան, ինչ է, ձեզ չի հետաքրքրում ժողովրդի անվտանգությունը, ձեզ չի հետաքրքրում ժողովուրդը ոնց է այս ահավոր, ահասրսուր ճանապարհով ամեն օր գնալու գալու, ինչպես է գնալու հասնի Պաշտպանության նախարարության մոտ, որ մի փորձանքի չգա տվյալ, որ մի ծնողը էլ մտածելու բան չունի, ինչպես հասավ երեխաս կանգառ, ինչպես ինչ եղավ երեխայիս հետ։ Ախր մի հատ ուրիշ բան չեմ ասում, ուրիշ բան չեմ ասում։ Դուք մի բան իմացեք, Աստված մի արասցե։ Ձեր արձակած հրամանից հետո այստեղ եղավ մի հատ մարդկային զոհ, դուք պատկերացրեք։ Դուք սաղի այդ մեղքը, արունը մնալու է ձեր վզով։ Չնայած արդեն իսկ կան նման պահեր, շատ զոհեր արդեն դուք անտեսեցիք։ Ինչ եք ուզում կրկին այս ամեն ինչին ի հայտ բերեք ժողովրդին։ Ինչի համար։ Մեղք չէ ժողովուրդը։ Օրերս հրապարակվեց նոր ուղեգիծը 25 եւ 59 համարի ավտոբուսների եւ կատարողականը ստորագրված էր Երևանի փոխքաղաքապետ Սուրեն Գրիգորյանի անունով։ Այ օրինակ քաղաքապետարանում հանդիպումներ ունեցել են կամ փորձել են քաղաքապետարանի ձեզ հետ կապվեն, որևէ առաջարկություն անեն կամ դուք առաջարկություն անեք։ Օրինակ մենք, քանի որ ձեր հետ ես հավասար քայլում էի, նկատեցի, որ այնտեղ տարրական պայմաններ նույնիսկ չկա վարորդների համար, թե սնվելու, թե տուալետային պայմաններ, ոչ մի բան չկար այնտեղ։ Իսկ ստեղ փաստորեն համայնքի սկզբնամասում ավելի կարծես թե պայմանները տարբերվում են։ Նայեք, այստեղ մեր նշած վայրում համ գետնանցումն է նորմալ կառուցված, համ շրջադարձի տեղը մենք ունենք, որը կարող է անվտանգ շրջադարձ կատարել, եւ խնդրեմ Պռոշյանի մուտքը, որ ժողովուրդը կարա անվտանգ իջնի եւ առաջանա դեպի Պռոշյան։ Փաստորեն ձեր խնդրանքով ավտոբուսը կարող էր այստեղից շրջադարձ կատարել եւ կանգ առա այստեղ։ Իհարկե, մենք խնդրել ենք, նայեք, ֆիքսեք այն Mercedes մագնիշի մեքենան, որ շրջադարձ է կատարում, այդտեղից շրջադարձ է կատարում ընդամենը գալով այս մուտքի մոտը, եւ այստեղ կարող են հանգիստ ժողովուրդը իջնել, անվտանգ հասնել իրենց տները։ Այս կողմ եկեք, անվտանգ հասնել իրենց տեղերը։ Այսքան տեղը քայլել ենք, ազնվությամբ եմ ասում, ես իմ ուշք ու միտքը մի փորձանքի չգանք մենք, որ քանի որ իրոք շատ վտանգավոր գոտում ենք գտնվում։ Ահա որ վտանգավոր։ Խնդրում եմ շեշտել, նշել այստեղ մուտքը, որտեղ մենք պահանջել ենք, որ գա։ Իհարկե կրկնում եմ, մեր Պռոշյան համայնքի ներքևի բնակիչներին շատ անհարմարություններ ենք պարգևելու, հավատացած եղեք։ Այնտեղ ունենք եւս շատ բնակչություն, որոնց համար մեծ խնդիր է այդքան ներքևից բարձրանալ, բայց գոնե մենք մեր ժողովրդի անվտանգությունը կպահպանենք այս մուտքով, հավատացած եղեք, քան թե ժողովուրդը քայլելով այսենց վտանգավոր մայրուղիներով հասնի Պաշտպանության նախարարություն։ Մենք շարունակենք, հա։ Շարունակենք։ Այստեղ մեր գետնանցումն է գտնվում, որը շատ նորմալ բարվոք վիճակում է։ Այստեղ էլ մեր Պռոշյան համայնքի վերևի բնակիչները նաև կարող են իջնել գետնանցում։ Այստեղ ստե կապը կընդհատվի երևի, հա։ Չէ, վիդեո եմ դնում։ Հա։ Կապը բանը կարող են անցնել վերևի բնակիչները ուղղակի, անցնել գետնանցումով դեպի այն կողմ, այնտեղից լրիվ ճանապարհից հեռու կտրված բարձրանալ իրենց տեղերը։ Քանի որ էլի եմ կրկնում, շեշտում եմ, որ պիտի բնակավայր չմտնի եւ այլը, եւ հա, մի մտեք, եկեք տրասայից շրջադարձ կատարեք, կանգնեք Պռոշյանի մուտքի մոտ, բայց մի ժողովրդին կանգնեցրեք այն վիճակի մեջ, որ ամեն քայլափոխի կարա մարդկային զոհեր տեղի ունենան, մարդիկ դժբախտանան։ Խնդրեմ, վերևի բնակիչները կարող են այստեղ իջնել եւ այս ներքևով բարձրանալ իրենց բնակավայրերը հասնել։ Բայց մեր խնդրանք պահանջ ընդամենը որ եղել է մինչև Պռոշյանի մուտք, հարգելիներս, կառավարության անդամները, դուք տեսաք ինչ խոչընդոտների մեջով ենք մենք անցնում, եւ մի ողջ բնակչություն այդ խոչընդոտներով պիտի իր ամենօրյա երթևեկությունը կայացնի։ Դրա ճիշտը ո՞րն է։ Մենք մոտ 25 րոպե արդեն ձայնագրում ենք տեսանյութը եւ մոտավորապես 20 րոպե մենք քայլում ենք։ Ահա։ Այդ փոխնախարարի ասած այդ 300 մետրը, որ հեգնանքով փորձում էր կարծես թե ասել, այդ 300 մետր ասվածը մենք 20 րոպե քայլում ենք։ Ահա։ Սովորական Ես ուղղակի ուզում եմ տվյալ այդ փոխնախարարին հիշեցնել, մենք ինքներս կարող ենք քայլել, մենք չենք զլանա, ջահելները կքայլեն, հարցը 150, 200 մետր, 300 մետր քայլելը չի, ճիշտ հասկացեք։ Հարցը, որ ոչ մի միջոց չի արել կառավարությունը, ղեկավարությունը անվտանգային միջոցները պահպանելու համար։ Այսօր միայն օրենք է փոխում, այսօր միայն ժողովրդի համար անհարմարություններ է ստեղծում։ Թող նախ անում էին այդ ծրագիրը, իրագործում էին, թող գային մայթեզրներ սարքեին, լուսաֆորներ տեղադրեին, հարմարությունները, լուսավորությունը ճանապարհների ապահովեին, ամեն ինչը անեին, նոր էս հրամանը արձակեին։ Քանի որ չեն արել, թող իրենք իրենց քարները փեշերից թափեն եւ մի ողջ ժողովրդի պատուհաս չդարձնեն։ Այս ժողովուրդը տեղները նստող չի։ Այս ժողովուրդը ամեն քայլի գնալու է, հավատացած եղեք։ Աստված մի արածե։ Չեմ ցանկանա ոչ մեկին։ Եթե կրկնում եմ, մեկ մարդկային զոհ եղավ, այդ տվյալ կառավարությունը, այդ տվյալ Արմեն Սիմոնյանն ու մնացած մյուսները թող իմանան, այդ արունը իրանց վզով ա լինելու։ Իրանց վզով։ Մենք հիմա գտնվում ենք համայնքի, կարելի ասել, կամարների մոտ, եւ սա սկզբնամասն է համայնքի, այո, համարվում, իսկ դեռ շատերը պետք է նաև ոտքով դեռ քայլել, քայլեն մինչև համայնքի ավարտը, որտեղ 25 համարի ավտոբուսը սպասարկում է։ Ժողովուրդը մոտ 1 կիլոմետրից ավել պետք է քայլի ներքև, ներքևի ունենք մենք բազում բնակչություն, բազում։ Այդ բնակչությունը ճիշտ է, իրանց համար ահավոր մեծ բեռ է, ահավոր մեծ դժվարություն է իրանց համար հասնել այսքան տեղը, բայց քանի որ իրենք անընդհատ պնդում են, որ քաղաքային տրանսպորտը չի մտնելու համայնք, մենք դրա համար ասում ենք, թող համայնք չմտնի, բայց գոնե անվտանգության տեսանկյունից ելնելով գա գոնե Պռոշյանի մոտ, որ գոնե բնակիչները իջնեն ապահով ձևի իջնեն այստեղ, առաջանան մտնեն Պռոշյան համայնք։ Տեսեք, այստեղ նաև ունենք մենք կանգառ, կառուցված կանգառ։ Այստեղ նաև կարող է երկու ավտոբուս հանգիստ, դաժե երեք ավտոբուս կայանել։ Ստե միայն պետք է մտածվի, այն էլ համայնքապետի հետ մենք կարող ենք զրուցել, խոսել, մենք հարմարություն ստեղծել, թեկուզ վարորդների մի հատ տուալետի հարցի կարգավորում մտցնել, բայց այնտեղ ոչ մի հարմարություն չկա Պաշտպանության նախարարության մոտ, ոչ կանգառ կա, ոչ լուսաֆոր կա, ոչ մի հարմարություն չկա, չհաշված ժողովրդի այսքան անհարմարությունը, որ այստեղից պետք է ոտքով հասնի այնտեղ։ Այդ դուք մանրամասն ներկայացրեցիք եւ այս տեսանյութում ուղերձով, խնդրանքով նաև դիմեցիք երկրի ղեկավարությանը։ Ինչ եք կարծում, եթե այս տեսանյութից հետո էլ ձեզ մերժեն, ինչ քայլերի պետք է գնաք, արդեն ինչպես եք պատկերացնում այս խնդրի լուծումը, եթե նման կերպ ներկայացնելուց հետո, որովհետև բավականին շատ հեռարձակումների տակ մեկնաբանություններ կար, որ քաղաքացիները գրում էին, ուզում եք մաքուր օդ շնչեք, բայց այդ մի քանի մետրը չեք ուզում քայլել, ինչպես փոխնախարարն էր նշեց, հա, սարքել էին խոսք եւ ասում էին, այ ինչպես պետք է հետագայում, ինչ քայլերի պետք է գնաք, որ լուծվի։ Ես ձեզ ասեմ, մեր քաղաքական ղեկավարները ուղղակի պարտավոր են ժողովրդի պահանջը լսելու, ժողովրդի խնդրանքը լսելու։ Եթե նրանք այս ամենից հետո քայլեր չձեռնարկեն, ուղղակի ես հիմա չեմ ուզում բարձրաձայնել ինչ-որ բաներ, խոսքեր, ես մի բան գիտեմ, ժողովուրդը դուրս կգա ամենավերջի պայքարներով, ամենավերջի, հավատացած եղեք։ Նրանք, մենք անընդհատ շեշտել ենք, սոցիալական խնդիր է, սոցիալական խնդիր է, բայց սա մենք չենք քաղաքականացրել ինչի համար մինչև այսօր, որ մեր քաղաքական ղեկավարները լսեն, հասկանան, որ իրոք կա այդ բարդությունները, իրոք կանգնած է ժողովուրդը այդ բարդությունների առջև, միգուցե հասանելի լինի իրենց։ Եթե չեղավ, այս հարցը ամբողջ ուժով, ամբողջ թափով քաղաքական լուծում պետք է ստանա։ Միայն քաղաքական եւ իրավական լուծում է ստանալու, քանի որ այստեղ միայն տրանսպորտի խնդիրը չի, այստեղ թանկացումներ է, այստեղ ժողովրդի գրպանի բեռի ավելացում է եւ մի շարք խնդիրներ, որը, կրկնում եմ, դեռ քաղաքականացված չէ, բայց թող չհասցնեն նրան, որ սա արդեն քաղաքական ուղով գնա։ Ես այդքանը կասեմ։